ձեր պարագայում, թե շան տղա չասեմ, շան աղջիկ ասեմ, դուք ձեզ պիտի շան աղջիկ զգաք, եթե համաձայն չեք, որ Հայաստանի Հանրապետությունը գնա ու մտնի Ռուսաստանի Դաշնության կազմ։ Դուք ձեզ շան աղջիկ կզգաք։ Բարդ հարց է։ Բարդ հարցադրում է արել Վարդան Ղուկասյանը, որին պիտի պատասխանեն ամեն դեպքում այդ ուժերը։ Ես կարծում եմ, որ Վարդան Ղուկասյանը այս հարցադրումը արել է բոլորիս։ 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 Այստեղ էլ է այդ երկընտրանքը կամ միութենական պետություն կամ միանշանակ, որովհետև գիտեք, ես օրինակ Վարդան Ղուկասյանին մեկ պատասխան ունեմ, եթե դու շան տղա ես, դա քո պրոբլեմն է, իմ պրոբլեմը չի։ Հիմա պատասխանի այդ տարբերակը, այդ շան տղությունը Հայաստանի Հանրապետությունում անցնելու է, թե չէ։ Վաղարշապատ խոշորացված համայնքում քանի շան տղա կա։ Այս հարցին ենք պատասխանելու։ Այս հարցին ենք պատասխանելու նոյեմբերի 16-ին, քանի շան տղա կա Վաղարշապատ խոշորացված համայնքում։ Այդ շան տղաները բոլորը, բոլորը մեկ առ մեկ գնալու են ու ձայն են տալու այն թեկնածուներին, որոնց պատկերացումով Վաղարշապատը ու Գյումրին նույն հարթության վրա են։ Որոնց պատկերացումով այսպես մոտենում ենք արդեն Երևանին, մոտենում ենք իշ մնաց Էջմիածին Երևանին քանի կիլոմետր է։